Որպես իրավունքների տահավարում հյուրընկալել ենք Զարթոնք կուսակցության գործադիր մարմնի անդամ, կանխնախաձեռնության հիմնադիր Վահագն Չախալյանի նշանակությամբ պարոն Չախալյան հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Չախալյան, տեղի ունեցան թիմ ընտրություններ, որին մասնակցում էր նաև Զարթոնքը, ինչ արդյունքներ ունեք և ինչ կարող եք ասել արդեն իսկ կայացած ընտրությունների մասին։ Մենք Զարթոնքը, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը 3 համայնքներում են մասնակցել ընտրություններին։ Կայուն առաջ ընթացում ենք, Կայուն երկրորդ տեղ ենք, ասեմ ավելին, Բուն Թալին քաղաքում Զարթոնքը առաջ է անցել իշխող ուժից, և այսօր նաև մենք տեսանք, որ հայտարարություն եղավ Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը, հայ լիբերալ կուսակցությունը և մեր հայ համայնքը Դաշինքը համատեղ ձևավորել են Թալին խոշորացված համայնքի իշխանությունը։ Այս երեք կուսակցություններից ամենաշատը հենց Զարթոնքն էր մանդատ ստացել, հա՞, ինչու զիջեցիք քաղաքապետի պաշտոնը։ Գիտեք ինչ, ուրեմն այստեղ շատի և քչի հարց չի, այստեղ մոտեցման հարց է, և կարևորը, որ մենք ուզում ենք Թալին համայնքը ուժեղանա, Թալին համայնքը հզորանա, շատ բարդ խնդիրներով համայնք է, մենք ուզում ենք լավ գործանենք։ Այսքանով ես ուզում եմ թիմ ընտրությունների հետ կապված ասելիքս եզրափակեմ, որովհետև շատ ասելիք էլ չունեմ։ Պարոն Չախալյան, ամեն դեպքում այս թիմ ընտրությունների ընթառաջ մեկ շաբաթյա հանրահավաքներ տեղ ունեցան Հանրապետության հրապարակում, սա որքանով օգնեց նաև, այսպես ասած, որպես նախընտրական քարոզչա մեքենա օգտագործել Զարթոնքին։ Ճիշտ ասած, մենք մեզ թույլ չենք էլ տվել, որ դա որպես քարոզչություն օգտագործենք, երբևիցե և բեմահարթակից Զարթոնք բառը չի հնչել, և տեղում էլ մենք դա չենք օգտագործել։ Դրանք տարբեր հարթություններում տարբեր գործընթացներ են, և ազատագրական շարժումը հենց ազատագրական շարժումով էլ գնացել է, և մենք եթե կնայեք, երբևիցե ոչ Զարթոնք անունն ենք հնչեցրել, ոչ Կանք անունն ենք հնչեցրել, մենք նման խնդիր չունենք, մենք անազնիվ ենք մեր ժողովրդի հետ, բացարձակապես անգեղձ ենք, և ասեմ ավելին, ազատագրական շարժումը շարունակելու է իր գործունեությունը անկախ թիմ ընտրություններից, անկախ մնացած ընտրական գործընթացներից։ Ուղղակի մենք հասկանում ենք, որ մի կարևոր գործընթացի մեջ լինելով չի կարելի անտեսել նաև այլ գործընթաց, խոսքս և թիմ ընտրությունների մասին, որը որ պակաս կարևոր չի կամ քիչ ավելի կարևոր է, բայց ամեն դեպքում կարևոր է։ Եկեք մի փոքր բացենք, հա, փակագծերի վերջո ազատագրական շարժման շուրջ բավական ավելի շատ մեծ էր աղմուկը, քան իրականությունն էր, ստացվել էր այնպես, որ 5 հոգով 6 երկ էին երգում, որովհետև ամեն մեկը տարբեր ուղությամբ գնացին, հա, այս պահին։ Ինչ կատարվեց, պարոն Չախալյան, ինչու շարժման այն թիմը, որը կարի սկզբան է, ինչ որ առումով նաև պարակտվեց։ Թույլ տվեք չհամաձայնվել ձեր հետ, որ 5 հոգով 6 երկ էին երգում։ Ամեն դեպքում տարբեր տեսակետներ ունեցող ուժեր էին հարթակում կանգնած, ամեն մեկի տեսակետն էլ իշխանել, որ այն ճիշտ չլիներ շարժման հայտարարած նպատակների հետ կապված կամ համահունչ չլիներ, ամեն դեպքում ցանկացած մեկի տեսակետի նկատմամբ անձամբ ես խորին հարգանք ունեմ, սխալներ կային անշուշտ, երբ դու հայտարարում ես համախմբման մասին, և մեծ համախմբման մասին, պետք է փորձես քու ելույթներում ավելի մեղմ լինել, պետք է փորձես որոշ հարցեր, որոշ խնդիրներ, որոնք իսկապես կան, բայց պետք է փորձես այդ խնդիրները, որովհետև հիմա դրա ժամանակը չէ, և երկիր ենք մենք կորցնում, պարզ է, որ մենք համախմբվել ենք, որպեսզի կանգնեցնենք այս հակահայկական գործընթացը, կանգնեցնենք մեր պետականության կորստի տանող այս գործընթացը, և պետք է կարողանանք փոխզիջել։ Ցավոք, դա ինչ-որ չափով ստացվեց, ինչ-որ չափով չստացվեց, անշուշտ պետք է մենք հասկանանք, որ տարբեր քաղաքական միավորներ տարբեր օրակարգեր ունեն, և ոչ բոլորն են ազնիվ իրենց մեղումներում, բայց էլ եմ ասում, քարը ծանր է, ես ասել եմ այս մասին, մեր գործընկերներն են ասել այս մասին, քարը շատ ծանր է, և քարը բարձրացնել պետք է մենք սա հասկանանք, ոչ մի ուժ առանձին ինքը ի վիճակի չէ քարը բարձրացնելու, և քարը բարձրացնելու համար պետք է համախմբում, և այդ համախմբումը լայն համախմբում է պետք, շատ ավելի մեծ համախմբում է պետք, քան
այդ հարթակին կանգնած մարդկանց համախմբումներ եւ մենք պետք է սա գիտակցենք եւ պետք է հասկանանք որ քարը բարձրացնելու համար մենք պետք է համախմբվենք եւ մնացած հարցերը քարը բարձրացնելուց հետո նստենք քննարկենք բայց մենք տեսնում ենք որ շատ անգամ ինչ է տեղի ունենում քարը չբարձրացած արդեն սկսում ենք մնացած հարցերը հարցերի շուրջ բարակվել կամ տարակարծություն ունենալ Եվ քարը մնում է իր տեղում։ Ի սկզբանե գուցե սխալը հենց այն էր, որ օրակարգում այդ փաստաթղթի հրապարակումն էր, հա, եթե այլ քաղաքական ուժեր գուցե, այսպես ասած, միամտաբար հույս ունեին, որ այն ցույց էր տալու Նիկոլ Փաշինյանը, դուք հո գիտեիք, որ նա անկեղծ չի լինելու։ Գիտեք, եկեք ճիշտ հասկանանք։ Չէ, ես չեմ համարում, որ դա սխալ էր։ Փաստաթղթի հրապարակման հարցը առաջինը որ առաջ եմ քաշել, անձամբ ես եմ քաշել։ Եթե գիշեք հենց այստեղ նստած էի եւ ասացի, որ գնում եմ նստածուցի նոյեմբերի 1-ներ կամ 2-ներ եւ պետք է այդ հարցը առաջ քաշեմ ու նաեւ իմ այդ քայլով պետք է ձեռնոց նետեմ մնացած ուժերի, մեր գործընկերներին, որ իրենք էլ տեղերի շարժվեն։ Եվ հետո տեսանք, որ դա օրակարգային հարց դարձավ, եթե գիշեք առաջի 7-8 օրը մեննագով քնում էին, ձերբակալում, տանում էին, բաց էին թողնում եւ Այստեղ գիտեք ինչ, շատ ուժեր, այո, իրենց անգործությունը, իրենց անտարբերությունը մեկնաբանում էին, որ պահանջը մենակ դա է։ Օրինակ Փաշինյանի պահանջը, եթե հրաժարականի պահանջը, եթե հնչի, իրենք կգան կմիանան։ Ես լավ էի հասկանում, որ դա խայծ է, խայծ է, այդ ուժերը մի կողմից իրենց վախկոտությունը, իրենց անտարբերությունը, իրենց ինչ որ մութ գործարքներ ունենալով պայմանավորված են իշխող ուժի հետ այս անգործությունը փորձում էին մեր վրա նետել եւ մենք տեսանք եւ ես մեր գործընկերների հետ էլ քննարկում եմ ժամանակ ասել եմ որ դա խայծ է եւ մենք տեսանք որ այդպես էլ եղավ այդ պահանջից հետո ոչ այդ ուժերը եկան հրաապարակ ոչ հրաշ տեղի ունեցավ ոչ էլ բան ինչպես իրենք փախած էին պատասխանատվությունից այդպես էլ փախած մնացին բայց դա այն փուլն էր երբ արդեն նախկիններին մերժում էին նաեւ հարթակից եւ ասացին եթե չեք հարթակից որ մենք նախկիններին մերժել չի եղել եղել են ելույթներ որտեղ նախկին ներկայարվել, բայց կներեք, էլ եմ ասում, նույն ես նախկին ներկա օրակարգը համարում եմ կեղծ օրակարգ։ Եվ շատ եմ զարմանում, որ հենց նախկինների կողմից էլ այդ օրակարգը առաջ է քաշվում, հասկանում եք, նման օրակարգ չկա Հայաստանում։ Եվ պետք է մենք հասկանանք, մեկը միշտ վեճ դնենք այդ նախկին ներկա, ով նախկին չէ, ով նախկին չէ, ով է 8-ից անցել 2018-ից հետո։ Դե չէ, եկեք հասկանանք էլի։ Եթե այդ նախկին ներկան չլինելու հետ կապված, ես կարող եմ ասել, որ ասենք բախտի բերմամբ թե պատահմամբ թե ես ուրիշ տեղ եմ եղել մինչև այդ ուրիշ տեղ եմ ես գործ ունեցել, բայց ես էլ դա առաջ չեմ քաշում, որովհետև որ դա կեղծ օրակարգ է, էլի եմ ասում։ Եվ պետք է հասկանա, պետք է նայել, եթե ասենք այդ ուժերից ինչ-որ մեկը ուզում էր միանալ համախմբման, իսկապես անգեղծ էր, հա, իր մեղումներում, իր նկարդումներում անուններ չադամ։ Ինքը պետք է նայեր հարթակի ընդհանուր գծին, ընդհանուր գծին, հա, ոչ թե ինչ որ անհատական ելույթներին, որովհետև որ էլի եմ ասում, եւ որ համախմբում է տեղ ունենում։ Տարբեր կարծիքի մարդիկ կարող են ելույթ ունենալ, տարբեր որը որ մեր գծին էլ համահունչ չէ։ Եվ պետք է իրանք նայեն գծին, երբ որ հարթակի կազմակերպիչներ իրենք ասում էին, որ չկա սև սպիտակ, չկա նախկին ներկա, հա, կամ միայն երագույն, հա, կամ միայն համախմբման գաղափար, իրանք պետք է դրան նայեն, դե ոչ թե մեկ անձը սա ասես, մեկ անձը, դա ընդհանրապես պատճառաբանություն է, հասկանում եք։ Բայց շարժման համահիմնադիրներից նույն Նայիրի Հոխիկյանը հենց ազգային ժողովում ասում էր, որ օրինակ Սերժ Սարգսյանին ու Քոչարյանին իրենք չեն տեսնում, հա, հարթակին կանգնած եւ կարող են միայն լինել այս դաշինքների ներկայացուցիչներ, այն էլ ցուցարարի կարգով։ Դա պարոն Հոխիկյանի անձնական կարծիքն է։ Այնպես չի, որ եթե ձերնասված անձանցից մեկնում մեկը ուզենային իմանալ ընդհանուր դիր գորշումը չէին կարող իմանալ։ Եվ երկրորդ թել մի բան էլ եկեք հասկանանք, էլի ի՞նչ պարտադիրա, որ ամեն մեկը հարթակում լինի։ Թող ես չեմ բանանում, տեսեք, բայց հարցը ինչի հենց այդ ձևով ենք դնում, որ այս կամ այն անձը հարթակին լինի։ Ես նոյեմբերի 9-ից հետո 2020 թվականի բոլոր հանրահավաքներին հակաիշխանական մասնակցել եմ, բայց ոչ մի անգամ ես չեմ հարցրել ինձ հարթակին գտնողներին, թե չէ, ընդհանրապես շատ անգամներ չեմ էլ ասել եմ, եթե բանը եղել, քննարկում եմ, ասել եմ, պետք չի, որ ես հարթակին ունեմ։ Այսինքն այս հարթակի կանգնելու այս ցավը էլի, այս
Այս միկրոֆոնով ելույթ ունենալու ցավը ես որտեղից եմ ստեղված։ Եկեք հասկանանք, ախր իրավիճակը բարդ է, ծանր է մեր համար, իսկապես ծանր է։ Մենք ամեն օր երկրին ենք կորցնում, ամեն օր pedagogical ենք կորցնում, մեր ռեսուրսները շատ սուղ են եւ մենք չենք կարողանած, չգիտենք ինչքան գծեք ենք այսպես այս վիճակով։ Եվ այս պարագայում դնել մանրը նման մանր հարցերի մեջ խորանալ, սա նշանակում է, որ մենք մեր երկիրը, մեր պետությունը չենք սիրում։ Չենք սիրում։ Երկիր պետություն սիրողը, գիտեք, նույն հարթակում կանգնած այնպես չէ, որ ամեն մեկի հետ ես կամ շատ սիրում եմ, կամ շատ ընդունում եմ, չէ, բայց ես ասել եմ, հիմա դրա ժամանակը չի, ընկեր։ Հիմա թող քո ճաշակը անձնական, քո մոդեցումները հիմա պետք է համախմբել, որպեսզի քարը բարձրացնենք։ Եկեք քարը բարձրացնենք, դրանից հետո էլի կարող ենք այս կամ այն անձին չսիրենք, այս կամ այն, էլ եմ ասում, ոչ մեկս էլ պետք է հասկանանք, որ ոչ մեկս էլ առանց մեղքի չենք, ամեն մեկս էլ մեր չափով մեղավոր ենք այս ամեն ինչի մեջ։ Պարոն Չախարյան, ճիշտ եմ ընկալում, որ երբ այսպես ասած խստացրեց իր պահանջները շարժումը, հա, որ պահանջում են հրաժարական Նիկոլ Փաշինյանի եւ Արմեն Սարգսյանի, 5165-ը հետ քաշվեց եւ ինչով սա կբացատրեք, հա, նախ դուրս գալը շարժումից եւ Արմեն Սարգսյանի հետ հանդիպումը։ Ես այսպես ասեմ, էլի այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, իրենցից պետք է հասկանաք։ Իմ կարծիքը ամեն դեպքում դա սխալ էր։ Եվ սա ես իրենց համար ցավելով եմ ասում։ Եվ շարժման համար էր սխալ, եւ իրենց համար էր սխալ։ Ես ցա ցավելով եմ ասում։ Ես իրենց տեղը նամանքալ չի առնի։ Իսկ թե ինչու արեցին, ինչի՞ս ելնելով արեցին, սա պետք է իրենց հարցնեք։ Ամեն դեպքում ես շատ դրական եմ ինչ-ես նկատմամբ չեմ փորձում մտածել, որ այս ամենով ավարտվեց մեր պայքարը, եւ մտածում եմ, որ միգուցե տակտիկական եւ ռազմավարական ինչ-ինչ հարցերում հիմա իրենք այլ ձև են պատկերացնում գործընթացը, եւ ընթացքում ես կարծում եմ, որ քարը բարձրացնելու ժամանակ ամեն դեպքում իրենք իրենց ունեցած ուժը կներդնեն, որպեսզի քարը բարձրացնենք։ Ես հակված եմ դրան։ Հակված եմ դրան։ Այս փուլում ավելի շատ ապացուցելու խնդիր կար, որ Սասնա Ծռերը մեղադրում էին, հա, որ այս շարժումը պրոռուսական, ինչ որ ռուսական ագենտներ են եւ այլն եւ այլն, եւ Կարին Տոնոյանը ապացուցելու խնդիր ուներ Արմեն Սարգսյանին։ Գիտեք, ամենամեծ ագենտները հենց Սասնա Ծռերն են։ Ես չեմ պատկերացնում, որ առանց Կրեմլից լիցենզիա ունենալու, պայմանական եմ ասում լիցենզիան, որևիցե մեկը այդպես կարող է այդ աստիճան խոսել, հա, Կրեմլի հանդեպ, հենց ես չեմ կարծում, ես փորձ ունեցող մարդ եմ, ես լավ գիտեմ, էլ եւ Վրաստանում գիտեմ, եւ ստեղ գիտեմ, ես լավ գիտեմ այդ process-ները ոնց են տեղ ունենում, ամենամեծ ագենտներն իրենք են, եւ թող իրենք այդ քիչ վայրահաչեն մնացած շարժումների վրա, հետո երկրորդը ինչ թե ինչի իրենք հետ քաշվում նույն Տոնոյան ենք իրեն։ Հիմա մի բան ասեմ ձեզ, երբ որ ցավոք սա եւ նույն Վրաստանում էլ կա, եթե մեկը լուրջ գործ անում, գործընթացը սկսում, շատ կողմերից հարցակումներ լինում են, շատ կողմերից հարցակումներ լինում են, ծովը մտնողը թրջվելուց չպետք է վախենա, հասկանում եք, ինչի մեջ էլ ասես կարող եմ մեղադրել, ես չպետք է մենք հասկանանք, որ այս հակահայկական գործընթացի դերերը աշխարհի հզորներն են, այնպես չի, որ չգիտեմ, անհայտ մեկնա կամ հնարավորություն չունեցող մեկն է, հա, եւ իրենք շատ ռեսուրսներ ունեն, որ կարողանան ներդնել, որպեսզի ցախողվի մեր գործընթացը, հա, հայամետ գործընթացը, եւ անշուշտ Սասնա Ծռերին էլ մեր դեմ խոսեցնել կդան, եւ տարբեր ուրիշ ուժերին էլ մեր դեմ խոսեցնել կդան, մենք եթե մտել ենք միտեղ, մենք մեր հանդեպ խոսողներին չպետք է վախենանք, մեզի կքարկոձեն, մեզի ինչ ասես կասեն, աշխարհի մեղքերը կասեն, ասենք, բայց մենք քո գիտենք, որ մեր մեղրդումները, մեր մեղումները անգեղձ են։ Ենք գիտեք ինչի համար ենք հավաքվել։ Երբ թակած թե ով ինչ կմտածի, մենք երկրին ենք կորցնում։ Մենք պետք է մտածենք, թե ով Պողոսն ինչ ասում կամ Պետրոսը ինչ ասում մեր մասին։ Չէ, ես այդպես չեմ կարծում, եթե դրանից ելնելուց է, անշուշտ մենք այս պայն պաշտպանական մեխանիզմներ չունենք ստեղծած, բայց կարող ենք նստելով պաշտպանական մեխանիզմներ ստեղծելու մասին մտածենք, այլ ոչ թե պայքարը շարունակելուց, դադարեցնելու մասին։
Որն է այսօր ազատագրական շարժման օրակարգը, հա, որովհետև շատերը հարց են տալիս, լավ, մերժեցինք Նիկոլ Փաշինյանին, ինչ ենք անելու հետո, հա, նույն գնալու ենք սահմանազատում և սահմանագծում իրականացնելու, նորից մենք ենք գնալու այդ փաստաթղթերը ստորագրելու, գնալու ենք ռևանշ անենք, ինչ ենք անելու։ Ամեն դեպքում մենք հայտարարել ենք այսպես. Հայաստան -2 մենք կարծում ենք, որ եւ Նիկոլ Փաշինյանը եւ Արմեն Սարգսյանը, ես կադագով ասում եմ Արմեն Փաշինյան եւ Նիկոլ Սարգսյանը, պետք է հրաժարական տան գնան։ Ինձ տեղը զիջեն նոր մարդկանց։ Գիտեք, պարտվողը ձեզ կերածը չի կարող բանակցող լինել։ Սա բնության օրենքն է։ Բնության օրենքն է։ Այստեղ ամենևին հարցը մեր անձնական ճաշակի շուրջ չէ, այնպես չի, որ մենք անձնապես մեկին չենք սիրում կամ մյուսին չենք սիրում, չէ, այստեղ հարցը, սա կա օրենք, որ ձեզ կերածը, պարտություն կերածը ինքը չի կարող բանակցող լինել, մաքսիմում ես գնալու է ի վնաս մեզ բանակցելու է, և դրա համար ես կարծում եմ, որ թե Նիկոլ Փաշինյանն ու Արմեն Սարգսյանը գետ այսքան սիրեին Հայաստանն ու հայ ժողովրդին, իրենք կնախաձեռնեին, որ իրենք կնային, իրենց տեղը նոր մարդիկ կային բանակցող, բանակցության սեղանի նոր մարդն էստեր, բայց քանի որ իրենք չեն սիրում Հայաստանը, սա տեղի չի ունենում, ընդհակառակը, իրենք ամեն գնով փորձում են իշխանություն պահել, այդ աթոռը պահել ամեն գնով, և սա է, սա իրականություն է։ Պարոն Չախալյան, հաջորդ քննադատությունն այն է, որ արդյոք ուշացած չէ այս համախմբումը, հա, ինչու համապետական ընտրություններին չհամախմբեցիք, և ստեղության ավելի շատ ձայներ փոշիացվեցին առանձին մանր կուսակցություններով, հա, գնալով ընտրություններին, մինչդեռ այն ժամանակ կարելի էր ավելի մեծ համախմբման հասնել։ Գիտեք ինչ, ես ասեմ ավելին, համախմբում, եթե ուշացածով նայենք, պետք էր մինչև պատերազմը համախմբել։ Ինչև պատերազմը, ոչ թե ընտրություններին կամ։ Ինչև պատերազմը պետք է համախմբվել։ Բայց ինչ է նշանակում ուշ, քանի դեռ ՀԱԿ-ը, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը կա, երբեք ուշ չէ, մենք պետք է փորձենք։ Դա էլ եմ ասում, հեշտ process չէ, որովհետև որ աշխարհի տերերն են ընդդիմանալու հայի համախմբմանը, Հայաստանի թշնամիներն են ընդդիմանալու հայի համախմբմանը, բայց եթե ուշին արենք հարաբերական, այո, ինչև պատերազմը պետք է համախմբել։ Գալով Հայաստանի Հանրապետություն, ես այսպես ասած պայմանական 3 կախարդական բառերն ասեցի, կանք, համախմբում, հաղթանակ, և ես համոզված եմ, որ կանք, հետո համախմբում, հետո հաղթանակ, եթե ուզում ենք հայի հաղթանակը, պետք է հայի համախմբումը տեղի ունենա, սիրենք թե չսիրենք, եթե նույնիսկ հասնածերերը, իրենք պատրաստ լինեին, որ իրենց դրոշները խոնարհեին և կային երագույնի տակ համախմբվեին, մենք դեմ չենք լինելու։ Մենք դեմ չենք լինելու, բացարձակապես, բայց մենք տեսանք ինչ տեղ ունեցավ, իրանք սկսեցին հարցակվել մեր մարա, ինչ ձևով, հա, բայց համախմբում, և նախաղ պատերազմական ժամանակաշրջանում, եթե հիշեք, մենք, ես հանձնարարում, ես իմ քարոզներում միշտ ասում էի, որ համախմբում պետք է լինի, համախմբում լինելու է, ովքեր այն ժամանակ չհամաձայնվեցին, փորձում էի համախմբում կազմակերպել, և գիտեք ինչ, միշտ էլ եկել է մի տեղ, որ մեզ խանգարել են, մեզ խանգարել են։ Հիմա եկեք կանոններ չդանք, մեղավորներ չփնտրենք, բայց փաստը մնում է մի փաստ, որ համախմբման գործընթացը այսօր Հայաստանի Հանրապետությունում ամենադժվար գործընթացներից մեկն է, և կան ուժեր, որոնք խորքային ընդդիմանում են հայի համախմբմանը։ Ես հա ֆիքս ենք, թե հիմա ով է խանգարում, ինչ է խանգարում, ինչի հիմա անուններ չենք շտապում, որովհետև որ մենք ամեն դեպքում չենք հուսահատվել, համախմբման գործընթացը մենք շարունակելու ենք, և միգուցե մենք սխալվենք հիմա անուններ տալով, միգուցե ես ասեմ Պողոսն է, բայց Պողոսը չլինի, և վաղը Պողոսը պատրաստականություն հայտնի համախմբելու, և այս ծանր քարը մեզ հետ համատեղ փորձի բարձրացնել։ Բայց համապետական ընտրություններին արդեն իսկ նրանք մերժել էին, չէ՞, համախմբելը, եթե չեմ սխալվում, դուք հենց այն ժամանակ եք նախաձեռնությամբ հանդես եկել։ Նաև այն ժամանակ, կամքը 20 ուժերի անուն տվեց, որ ովքեր կարող էին համախմբել, նաև այն ժամանակ էր կամքը գիտակցում, որ առանց համախմբման արդյունքներ չեն լինելու, սա պարզ մաթեմատիկա է, էլ եմ ասում, պարզ մաթեմատիկա է, բայց հիմա անուններ տալու ժամանակը չէ, հիմա պետք է ասել տղաներ, քույրեր և եղբայրներ, քարը ծանր է, եթե դուք իսկապես ուզում եք քարը բարձրացնել, եկեք համախմբենք, չենք ասում մեր շուրջ, ես որպես Վահագն Չախալյան ոչ մի բան չեմ ուզում, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ մի բան, բացարձակապես, բայց այսինքն պաշտոնի տեսակետով անշուշտ ուզում եմ մեր երկիրը փրկել, ուզում եմ Հայաստանը որպես պետություն մնա, հայ ժողովուրդը որպես ազգ մեր տարածաշրջանում մնա,
Եկեք համախմբենք, անենք, հետո մնացածը, մնացածը։ Կերևա, ով որ կարող է լավ անել, ով որ կարող է, էլի համախմբված ենք անելու, հավատացեք։ Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի առաջ ծանրացած խնդիրները այնքան մեծ են, որ աշխարի 15 միլիոն հայերն են, որ համախմբված իրենց ուժերը ներդնեն, էլի հարց է, կարողանանք էս ամեն ինչի տակից դուրս գանք, թե չէ։ Ամեն մի հայ կարևոր է, իր ունեցած ռեսուրսներով, հնարավորություններով կարևոր է, որպեսզի մասնակցություն ունենա Հայաստանի Հանրապետության հզորացմանը, կայացմանը, կառուցելուն, հասկանում եք, շատ-շատ են մեր խնդիրները, շատ-շատ են մեր խնդիրները։ Բայց մենք տեսեք ինչա տեղի ունեցել, հենց մի քիչ հաջողություն ենք գրանցում, այս մեկը հենց մեր դաշտից սկսում են հարցակումները։ Տեսակ, մենախոս հասնածներից չեղավ այդ հարցակումները։ Բոլոր կողմերից եղավ այդ հարցակումները։ Եվ ես միշտ այսպես անեկդոտ կար, էլի Վրաստանում ասում ենք, չի գիտեմ, կարող էստեղ էլ կա, ասում էին երեք մեծ հոր է, մեծ հոր է, մի հորի մեջ հայրաներին են լսրել, մի հորի մեջ վրացիներին, մյուս հորի մեջ հայերին։ Ասում է, եւ այսպես հայաների, որ հորի վրա, որ հայաներն են նստած, ասում են այդ հորը ծածկելուց ծանր քարեր դրեք, որովհետեւ իրանք մեկը մեկին օգնելով պետք է փորձեն այդ կափարիչը բարձրացնեն, իրանք օգնելու են իրար, հա, ասում են վրա, որ հորի վրա, որ վրացիներ են, այնտեղ մի հատ թեթև կափարիչ դրեք, այնքան ոչ արևի լույս չենի, որովհետեւ նայելու են, տեսնելու են այդ լույսը չի անցել, չեն փորձելու բարձրանալ, էլի ամեն դեպքում ասելու են, դե փագա, չեն փորձելու բարձրացնել։ Բայց ասում է հայերին ինչ անենք։ Ասում է հայերին հետ, ասում է դες բացել թողեք։ Ինձ զարմացած ասում է, այսինքն ինչի հայերին բացողանք։ Ասում է մի մտածեք, եթե անգամ մեկն էլ հաջողվի բարձրանա հորի վրա, մնացածը կքաշեն ներքև գցեն։ Հիմա նույնը այս 3 տարում ես բախվում եմ քաղաքական դաշտում, հասկանում եք։ Նիկոլը չի մտածում, թե ինչպես պաշտպանվի իրեն իշխանությունից հեռացնել փորձող ուժերի դեմ, չէ։ Նիկոլը ուղղակի ասում է, թող շատ թողնենք ուժեր, թող շատ լինեն այդ ուժերը, մեկ է, իրանք իրանց կխանգարեն, մինչև հասնելու նրան, որ ինձ հեռացնեն իշխանությունից, իրանք իրանց կխանգարեն, այսպես ասած իրանք իրանց ոտները կուտեն։ Եվ այս վիճակն է թողեց, տեսեք, եթե մեկի մոտ հաջողություն եմ փոքր գրանցում, այն մնացածը հարցակում են հազարներ ուղղություն, այսպես էլ ասում եմ, հա, հարցակում են, եւ փորձում են այդ հաջողություն ունեցող ուժի ոտները դեմ։ Բայց օրինակ Իշխան Սաղաթելյանն ասում էր, մենք պատրաստ ենք գանք, կանգնենք, միայն թե հստակեցրեք, թե ում եք ուզում տեսնել հրապարակում եւ ինչ օրակարգ եք հետապնդում, հա։ Կներեք, արդեն Իշխան Սաղաթելյանի սխալն է, որ նա մեզնից հարցում է, թե մենք ում ենք ուզում տեսնենք կամ չտեսնենք։ Որովհետեւ իրենք, այսպես ասած, տեսած էին նախ։ Մենք հազար ներողություն, մենք ով ենք, որ զնանք տեսնենք կամ ուզում զնանք չտեսնենք հրապարակ։ Այսինքն մենք պետք է արգելենք, որ Իշխան Սաղաթելյանը գա հրապարակ։ Չէ, ես օրինակ այդպես չեմ կարծում։ Եվ ես մտածում եմ, որ Իշխան Սաղաթելյանը նման հարցադրում անելով քաղաքականապես ամփորձ Հոխիյանին, ինքը երևի թե այլ նպատակներ է հետապնդել, թե չէ ինչ է նշանակում նման հարցադրում անել, թե ում եք ուզում տեսնել կամ ում չեք ուզում տեսնել հրապարակում։ Էլ ենք ասում Հայաստան մինուս 2-ս։ Եվ այստեղ արդեն ամեն ինչ ասված է, թե հիմա հարթակին կանգնած մեկ անձը մի բան կհայտարարի, մյուսը մի բան կհայտարարի, պաշտոնապես ասված է Հայաստան եւ հայ ժողովուրդ մինուս 2-ս, հայազգ մինուս 2-ս, ինչի մասին է խոսքը։ Կա եւս մեկ շարժում ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության, հա, իրենք առաջարկում են հետեւյալ օրակարգը՝ գնալ եւ միանալ Ռուսաստան-Բելարուս միութենական պետությանը։ Սա այս օրակարգը որքանով է ձեզ համար ընդունելի եւ չէ, մեզ համար դա անընդունելի է։ Մեզ համար Հայաստանի Հանրապետության անկախությունը ամեն ինչից բարձր է, բարձր արժեք է, եւ մենք այո, այսօր նման իրավիճակ ցավով մենք տեսնում ենք, որ ստեղծվում է, որպեսզի բոլորս էլ հուսահատվենք, որ հայը ինքը իրենով պետություն, պետականություն պահելու ի վիճակի չէ, եւ մեր այս անզորությունը այլ երկրների կազմում տեսնենք, մենք համամիտ չենք դրա հետ։ Բայց Բելարուսը չկորցրեց իր անկախությունը, ավելին ուժեղացավ այս միութենական պետության կազմի մաս կազմելով։ Ամեն դեպքում մեզ համար մեր անկախությունը դա առաջնահերթ է, առաջնահերթ է, եւ մենք համաձայն չենք, մենք չենք ուզում ոչ մի միություն։ Սա, ասեմ, սա իմ անձնական կարծիքն է, բայց նաեւ հարթագումը նման կարծիք հնչել է, որ մենք
անկախության կողմնակից ենք եւ էստեղ էլ է շատ զարմանալի նույն հասնածարերի հարցագումների մասին, որ երբ որ մի ուժ կանգնել ասում է, որ երագույնը պետք բարձր երագույնն է, անկախությունն է եւ բայց ծածանում են ամերիկյաններով օրինակ։ Իրենք հենց ծածանում են, բայց մեզ էլ մեղադրում են, ասենք, հա, տեսեք, մեզ էլ մեղադրում են ռուսամետ ուժ լինելու մեջ։ Էստեղ է անհետությունը, ցավոք ոչ մեդիագրագետ հասարակության պայմաններում դա աշխատում է։ Ցավոք դա աշխատում է։ Եվ ինչ անենք։ Ի վերջո ինչ ամետ է ազատագրական շարժումը, պարոն Չախարյան։ Ազատագրական շարժումը հայամետ է, հայակենտրոն է։ Պարտադիր չի, այո, մենք Ռուսաստանի դաշնության հետ ռազմավարական դաշնակցության եւ ոչ այսպես ձևական մենք կողմնակից ենք միանշանակ, բայց մենք չենք հաղադրում, ասենք, Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, լավ ուժեղ ռազմավարական հաղադրությունը, ասենք, Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Մենք երբևիցե Ամերիկայի Միացյալ Նահանգներին չենք հայոյում, մենք երբևիցե Եվրոմիությանը չենք հայոյում, եւ դա իմ անձնական կարծիքն է, որ ոչ մի հայամետ ուժ, ոչ մի հայամետ ուժ չպետք է փորձի գերտերություններին հայոյել, չպետք է փորձի։ Եթե դու իսկապես ազնիվ ես, ազնիվ հայամետ ես, դու չպետք է կայանաս ինչ որ մի գերտերության վրա հայոյելով, չպետք է կայանաս, այն էլ որ դա քեզ օգուտ չի բերելու, բացի վնասից, հասկանում եք։ Եվ այստեղ է հարցը, այսինքն ամերիկյան դրոշները ծածանելով հայոյում ես Ռուսաստանի դաշտանը եւ փորձում ես ազգային երևալ, այդպես չի լինում ազգայինը, այդպես չի լինում։ Մենք պետք է փորձենք ցանկացած երկրից հասկանանք, թե ինչ կարելի է շահել բերել Հայաստանի Հանրապետության համար, հայ ժողովրդի համար, ցանկացած, ցանկացած։ Մենք ունենք Թեշնամի, Թուրքիա եւ Ադրբեջան, վերջ։ Մնացածը, ասենք, պետք է Պարսկաստանի հետ հասկանանք, ինչ ենք կարողանում անենք, ինչ ենք կարողանում ձևավորենք, ինչ ենք կարողանում Պարսկաստանից քաղենք հոգուտ Հայաստանի Հանրապետության, հոգուտ մեր pedagogանության։ Այո, Վրաստանից էլ պետք է հասկանանք, բայց ոչ թե մենք պետք է ելնենք, կանգնենք եւ հայոյենք, ասենք, Ամերիկայի Միացյալ Նահանգներին կամ Եվրոմիությանը։ Այո, նրանց շատ քաղաքականության հետ մենք համամիտ չենք, վարած քաղաքականության, եւ դա բարձրաձայն ասում ենք, բայց մենք չենք հայոյում։ Ոչ էլ իրենց Ամերիկայի ագենտ ենք մենք, մեզ ցույց տալիս, որ ասենք, չէ, հակառակ, որ ազատագրական շարժման ժամանակ ոչ մի ռուսական դրոշ չի եղել, իսկ իրենք Ամերիկայի դրոշը անթաքուց ծածանել են, Իսրայելի դրոշը անթաքուց ծածանել են, այն Իսրայելի, որի անօթաչուները կոդորել են մեր երեխաներին, հա, այդ Իսրայելի, հա, տեսեք տարբերությունը, տեսեք, բայց ես հիմա չեմ ուզում իրենց մասին խոսեմ։ Իրենք տարիներ շարունակ այդ նուսցախալները արել են, ասեմ ավելին, որ այսօր հայը հային ատում է, դա նաև իրենց մասնակցության շնորհիվ է, որ այսօր այսքան պարակտում կա հայը հայի մեջ, դա նաև իրենց աշխատանքի շնորհիվ է։ Եվ ես այսպես եմ գտնում, ցանկացած ուժ, որը որ փորձում է հայը հայի դեմ հանելու, ինքը ապազգային ուժ է, ցանկացած մեկը, ցանկացած անհատ, կապ չունի, մենք կարող ենք քաղաքականապես տարբեր հայացքերի լինել, բայց մենք պետք է մեկս մեկից սիրենք, մենք պետք է հասկանանք, որ մենք բոլորս մի նավի վրա ենք, եթե Աստված ոչ անի նավը խորտակվի, մենք բոլորս խորտակվելու ենք, չէ՞։ Եվ ի՞նչ է նշանակում խարամատի մեջ կանգնած հայ զինվորը մեկը մեկին ականով ճոգի, հա, ասենք սերժական ես, ռոբերտական ես, նիկոլական ես, ռուսամետ ես, ամերկամետ ես, ի՞նչ է նշանակում։ Եվ սա հասցրեց սրան, որ մենք այսօր այս վիճակին հասանք։ Իսկ ով է նաբաստես հրա այս ամենին, նույն ծառերը, եւ այսօր է շարունակում են այդ նույն քաղաքականությունը, փոխանակ նրան, ասենք, այս պահին դադարեցնեն ադելության տարածումը, բայց չէ, իրենք շատ ուժեղ տարածում են այդ ադելությունը եւ գնալով ուժեղանում են, հա, ի՞նչ է առաջարկելու դուք։ Ուժեղանում են, որովհետեւ որ ուժեղանում են, որովհետեւ որ իշխանությունից կանաչ լույս ունեն, Նիկոլ Փաշինյանից կանաչ լույս ունեն, եւ եթե մենք տեսնում ենք նույն ձևով, եթե ինձ միայնակ չեմ թողնում ակցիա անեմ, միայնակ չեմ թողնում խոսեմ, իրենց շատ հանգիստ թողնում են եւ վանկագումներ անելու եւ ակցիաներ անելու շատ հանգիստ։ Եվ այստեղ հստակ է, որ Նիկոլ Փաշինյանը իշ էության համարձայն երկագի երագի խաղի խաղում, ասենք, նույն Ռուսաստանի դաշնությանը մի բան է խոս տալիս, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների մի բան է խոս տալիս, նույն Պարսկաստանի մի բան է խոս տալիս, երևի վստահ եմ, որ նույն Էրդողանի եւ Ալիևի հետ լրիվ այլ բան է պայմանավորվում, եւ այստեղ իրենց ուժեղանալը դա ճակերտների մեջ կարող եմ ասել, իրենք չեն ուժեղանում, եւ ասված ոչ անի, որ իրենք ուժեղանան, որովհետեւ որ իրենց այս մոդեսմամբ իրենք վերջնականապես կկորզանեն Հայաստանի Հանրապետությունը, վերջնականապես կկորզանեն հայոց պետությունը, հայոց pedagogությունը,
անքննելի է իրենց այս մոդեսմամբ, իրենց այս արտելությամբ հայի հանդեպ, հասկանում եք, հասարավոր քաղաքացիներ կան, որ ոչ միայն իմ տեսակետի հետ իրենց տեսակետը չի համընկնում, բայց այլև իրենք իրենց սպահվածքով թշնամարաբար են ինձ վերաբերում, բայց ես իրենց չեմ ադնում, ես իրենց հանդեպ զզվանք չունեմ, ադելություն չունեմ, ես իրենց հանդեպ չեմ քարոզում, որ իմ կողմնակիցները ադեն իրենց, հակառակը ասում եմ, որ մենք վաղը որ պատերազմ լինի, մենք ուսուսի պետքա գնանք, կողքի պետքա գնանք, պատկերացնու՞մ եք, եթե հասնածերեր ասենք համարցակվեինք, այն կային պատերազմի դաշտ, 44-օրյա պատերազմի ժամանակ այդ պիկապները չփռնեին, բայց որ մի խրամատի մեջ էլ էինք, բայց պետքա պաշտպանեի ես իր կյանքը, պետքա ամեն ինչ անեի, որ իր մազը չընկներ իր վրայից, չէ՞, ու չէին այլ, թե ինքը սասնածուր է, թե ամերկամետ է, թե իսրայելամետ է, պետքա ամեն ինչ անեի, չէ՞, բայց իրաց կողմից դա չկա, եւ սա է ստեղը հարցը, չկա դա, վստահաբար իրենք հանգիստ կթողնեին, որ ասենք եթե իրանց կողմնակիցը չես գաղափարական, ասենք վիրավորված ես, այնտեղ ինչ ուզում ա թող լինի քեզ հետ, բայց ի՞նչ ենք անելու, երբ որ մինչև այսօր հա այդպես էլ չենք համախմբվում, պարակտվում ենք, ի վերջո թիմ ընտրություններով է այս իշխանությունը հնարավոր հեռացնել փողոցային պայքարով, եւ ինչպես, հա պարոն Չախալյան, եկեք ընդունենք, որ այդ համախմբումը այնպես չէ, որ հիմա կոչ անենք մեկ շաբաթից համախմբվելու են, չի լինի, ասված ոչ անենք, կարող ընդհանրապես է չլինի, պետք է ամեն ինչ անենք, որ լինի, իմ անձնական կարծիքն եմ ասում, ուրեմն չի ոչ թիմ, ոչ արդահետ ընտրություններ, փողոցով եկածը եկածին փողոցով պետք է տանել, ես ցա իմ անձնական կարծիքն է, որը որ ես 3 տարի է ասել եմ, հրապարակավել եմ ասում, միանշանակ փողոցով, միանշանակ փողոցով, եւ շատ մեծ ջանքեր են պետք, շատ մեծ ջանքեր են պետք, հենց այնպես չի գնալու, այսինքն եթե ասում են 50,000 հոգի լսվի եւ Նիկոլը կգնա, դա այդքան էլ այդպես չէ, որպեսզի մենք ճիշտ պատկերացնենք, եւ հարցը ոչ թե 50,000-ն է կամ 25,000-ն է, ես անցած անգամ երևի այստեղ էլ ասեցի վաճառականն է, ես հա այստեղ չեմ ասել, 10 վաճառական առաջնորդներ եւ ժողովուրդներ պետքա վաճառական լինի, որովհետեւ մեկ օրում նա չի գնալու, այսինքն կարող է մեկ օրում 50,000 փոխարեն 150,000 հոգի հավաքվի, բայց նա հավաստաբար այդ 24 ժամը կդիմանա, որպեսզի չգնա, պետք է պայմանական, ասենք թեգուս 10,000 հոգի լինի, բայց մարդիկ, ովքեր որ վաճառական են 5 օր շարունակ, 10 օր շարունակ հրապարակ եւ ասեմ, որ մենք մեր պահանջին հետամուտ ենք լինելու մինչեւ այն իրականացվի, սա է պետք մեզ։ Իշխանական մամուլը աչքալուսանք էր տալիս, որ իշխանության զարգացման գործով ձեր քրեական գործը հասել է դատարան, ի՞նչ է կատարվում այստեղ եւ ի՞նչ կարող եք ասել, պարոն Չախալյան։ Դե ի՞նչ ասեմ, շատ է ուզում Նիկոլ Փաշինյանը, որ ինձ ճաղերի հետևում տեսնի, շատ շատ է ուզում, բայց ես պետք է ֆիքսենք, որ ես հանցագործ չեմ, ես քաղաքական գործիչ եմ, հասարակական քաղաքական գործիչ եմ, եւ անգամ Սաղաշվիլին, երբ ինձ ձերբակալեց կեղծ հոդվածներով, հա կեղծ քերական գործերով եւ բանդում հայտնվեցի ես, այդ տարիներին եւ միջազգային մի շարք կազմակերպություններ հայտարարեցին, որ ես քաղբանդարյալ եմ, եւ վերջո Վրաստանի պարլամենտը դա որոշեց, որ ես քաղաքական բանդարյալ եմ, եւ հիմա գիտեք շատ դժվար է լինելու մի երկրում քաղաքական բանդարյալ արդեն հրճակված անձին այստեղ որպես հանցագործ դադելը, այ գումարած դրան, որ հիմա Իլհամ Ալիևը ասենք ինձ միջազգային հետախուզում է հայտարարել, այստեղ էլ ինքը բացատրություն տալու խնդիր կունենա, անգամ իր կողմնակիցներին, անգամ իր հարազատ շրջանակներին, նեղ շրջանակներին, եւ ոչ մեկի համար ինձ թվում է գաղտնիք չի, որ այս հետապնդումները միայն քաղաքական ենթատեքստով են, միայն քաղաքական ենթատեքստով են, ասեմ ձեզ, որ ես չեմ ասում, որ շատ եմ երազում բանդ, մտականաբար ոչ մի խելամիտ մարդը չի ուզենա բանդ, բայց նաեւ ասեմ, որ բանդը ինձ համար այնպես չի, որ շատ օդար տեղ է, եւ ես շատ ընկճվելու եմ բանդում հայտնվելուց, չէ, նույն պայքարը շարունակվելու է, եւ եթե նա հույս ունի կամ իր շրջապատը հույս ունեն, որ ինձ բանդում ճաղերի հետևը հայտնվ, հա այդ իրականության մեջ բերելով ես պետք է լռեմ կամ ես պետք է իմ պայքարը կանգնեցնեմ, դա չարաչար սխալվում են, ասեմ չարաչար սխալվում են, ես կան ասեմ, չասեմ, որ ավելի շատ է լինելու իրենց հանդեպ եղած այս իրաց դեմ եղած պայքարը, ավելի հուժգույ է լինելու բանդից, այդ մեխանիզմներն էլ եմ տիրապետում,
դուք ակտիվորեն պայքարում եք Ստամբուլյան կոնվենցիայի դեմ, հիմա մարդու իրավունքների պաշտպան է դառնում միած, ով ասում են, որ հենց այս կոնվենցիայի ջատագովներից մեկն էր, հա, իշխանությունը ներկայացրել է որպես մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու արդարադատության փոխնախարարին։ Ինչ կասեք այս մասին։ Դե, եկեք ընդունենք, որ ամբողջ իշխանությունն է կողմնակի Ստամբուլյան կոնվենցիային։ Վերցնենք Համեգի Պետրոսից, ավարտենք նույն արդարադատության նախարարով, իրենք նույն Արայիկ Հարությունյանով, իրենք իրենց համակարգը, իրենք էությամբ են կողմնակի Ստամբուլյան կոնվենցիային, հասկանում եք դուք, իրենք էությամբ, իրենց հոգեհարազատ է Ստամբուլյան կոնվենցիան։ Ես ինչ ունեմ ասելու, մենք ամեն դեպքում պետք է պայքարենք, քանի որ դա Հայաստանի Հանրապետության շահերին դեմ է, հայ ժողովրդին շահերին դեմ է, մենք պետք է պայքարենք, որ ոչ միայն այդ կոնվենցիան չվավերացվի, այլև այն, որ Լանզարոտեի կոնվենցիան վավերացրեցին և դրա դեմ պայքարում էինք, և 44-օրյա պատերազմը ոնց որ այդ պայքարը կանգնեցրեց, մենք նաև պետք է ընթացքում դրա դեմ պայքարենք, դրա վավերացված լինելու փաստի դեմ պայքարենք, և ես վստահ եմ, որ ուշ թե շուտ մենք հասնելու ենք նրան, որ Լանզարոտեի կոնվենցիայի վավերացումը հետ կանչվի, քանի որ դա ապօրինի է տեղ ունեցել, քանի որ հիշում ենք, ինչպես Հապշտապ մեկ օրում տարան և մեկ օրում վավերացրեցին վախկոդի պես, այսպես։ Այսինքն ևս մեկ օջախ է բացում, որ հիմա էլ պետք է մարդու իրավունքների համար պայքարենք, մարդու իրավունքների պաշտպանի դեմ, պարոն Չախարյան։ Ամեն դեպքում լուծումը մեկն է, Հայաստան մինուս երկուս։ Մենք այդքան ռեսուրս չունենք, որ տարբեր տեղեր պայքարենք, այսօր բանակը չեն զինում, մենք գիտենք, ազատագրական շարժումը այդ հարցը բարձրացրել է, բանակը չեն զինում, հաստատ չեն զինում, կահավորված չեն դիրքերը, բանակը կազմակերպվում է, ԱԾ-ն կազմակերպվում է, կերթական համակարգը կազմակերպված է, առողջապահական համակարգ գոյություն չունի, և այս հարցերի պատասխանը մենք չենք կարող առանձին, այս անշուշտ այնպես չի, որ ձերքերը ծալած պետք է նստենք, այդ ուղղությամբ ենք պայքարում, բայց այսօր լուծումը մեկն է, Հայաստան մինուս երկուս, մինչև այս մարդիկ չհեռանան, ոչ մի հարցի լուծումը չի լինելու, առավելագույնը կարող են 1-2 կիլոմետր ասֆալտ անել և այդ ասֆալտը ցույց տալ, բայց այդ ասֆալտը, հիշեք, Սահակաշվիլին ինձ հետ հանդիպան ժամանակ ասում էր, զատո ասֆալտ եմ արել, միջալյուց այդ գլոբալիստների զենքն է այդ ասֆալտ անելը, ասեմ ձեզ, իրենք միշտ իրենց ասֆալտ են անում ու հետաքրքիր ձևով, մինչև իշխանությունը գլոբալիստներին հանձնվելը, նախորդները ասֆալտ չեն արած լինում, առաջ չեն լինում տարիներ շարունակ, սա զուգադիպություն է թե ինչ է, չգիտեմ, բայց ամեն դեպքում ես ֆիքսել եմ, հա, այդ ասում էր զատո ասֆալտ արեցինք, ու ես հարց տվեցի, բայց այդ ասֆալտը եթե դուք թուրքերի համար եք արել, մեզ ինչ, և այդպես էլ եղավ, այսօր Աջարյանում այդ ասֆալտի վրա թուրքերն են իրենց մեքենաները վարում, հիմա ասֆալտած տարածքներն են, վաղը այդպես է լինելու, և այս ասֆալտով աշկ կողել, ասֆալտով աշկ ցագելը ոչ մի բան է։ Շարժումը վերադառնալու է փողոց մինչև Ամանոր, թե ոչ, պարոն Չախարյան։ Այո, շարժումը այսպես ասեմ ձեզ, այնպես չի, որ փողոցից գնացել է, շարժումը փողոցում է, մեր հաջորդ քայլերի մասին ընդհանրապես կիմանաք, անպայման կիմանաք, մենք այնպես չի, որ մեր պայքարական դադարեցրել ենք, կամ ինչպես ես ասում եմ, նահանջել չգա, այո, նահանջել չգա, միանշանակ չգա նահանջել, և մենք չենք կանգնելու, մինչև մեր հայտարարած նպատակին չհասնենք, չենք կանգնելու, իսկ հիմա մենք քննարկում ենք ռազմավարական և մարդավարական հարցեր, այո, հաջորդ անելիքները, թե ինչ ենք անելու, վստահ եմ, որ մոտ օրերս կլսեք շարժման մասին։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։